Տիկին Մանասյան, նախ թեմայի վերաբերյալ ինչ հարցեր քննարկվեցին, որոնք են այն մտահոգությունները, որոնք առկա են, և կոնկրետ նաև այս պարագայում Միքայել Աջապահյանի վերաբերյալ և փաստաբանը, և նրան տեսակցող պատգամավորը ահազանգում են, որ ունի կոնկրետ առողջական խնդիրներ և անհետաձգելի վիրահատության կարիք։ Նախ ընդհանուր առմամբ նշեմ, որ քննարկվել են քրեակատարողական հաստատություններում մահվան դեպքերի, դրանց պատճառների և մտահոգիչ վիճակագրության հետ կապված հարցերը։ Կարծում եմ, որ այս հարցադրումը ամենակարևորներից է, երևի թե նկատել եք, որ ինքս էլ շատ ակտիվ եմ այս հարցերի հետ կապված, նաև հրապարակային բարձրաձայնելու տեսանկյունից, բայց բացի հրապարակային բարձրաձայնելուց, նաև ընթացիկ աշխատանքների շրջանակներում այս առումով անընդհատ ենք պետական իրավասու մարմինների, տարբեր գործընկերների հետ, Ազգային ժողովի պատգամավորների հետ այս հարցերը ոչ միայն քննարկման առարկա դարձնում, այլ փորձում հարցերին լուծումներ գտնել։ Եթե ինչ-որ նեղ ավելի հարցեր ձեզ կհետաքրքրեն, ուրախ կլինեմ դրանց պատասխանել։ Հիմա ինքս չխորանամ այդ բոլոր հարցերի ներկայացմանը, որովհետև անվերջ կարելի է խոսել։ Ես կարծում եմ, համակարգային լուծումներ են այս առումով անհրաժեշտ Հայաստանի Հանրապետությունում։ Ինչ վերաբերում է ձեր հիշատակած կոնկրետ դեպքին, խոսքը անհատական դեպքի էր վերաբերում, և նաև բոլոր գործընկերներն էլ հատուկ շեշտադրեցին, որ բժշկական գաղտնիքի հետ կապված հարցադրումներ կան, և բնականաբար հիմա որևէ մեկս չի կարող, հա, բարձրաձայն այս պահի դրությամբ դրա վերաբերյալ խոսել, բայց մենք էլ, եթե դեմ չեք, քանի որ նաև խնդիրը այստեղ բարձրաձայնվեց, մենք մեր հաստատության տեսանկյունից մի քանի ոչ միայն ճշտումներ, նաև գործիքակազմեր կիրառենք և դրանից հետո նաև հնարավորություն կունենանք, այդ թվում զանգվածային լրատվության միջոցների հետ հաղորդակցություն վարել հարցով։ Եվ հասկանալ, թե իրավիճակը ինչպիսին է, ի վերջի անգամ կամ սրբազաններին երբ եք այցելել և ինչ եք պատրաստվում անել, քանի որ ասում են, Միքայել Աջապահյանի վիճակը ծայրահեղ ծանր է և հետաձգման ենթակա չի, նոր նախարարն էլ ասում է, նման բան չկա։ Հրապարակման ենթակա ցանկացած տեղեկատվության պարագայում բնականաբար հրապարակային կներկայացնենք, այսինքն մեթոդաբանությունը, թե ինչպես ենք հասցեավորելու այս հարցերը, միանշանակ նաև ձեզ տեղեկացված կլինի, հաղորդակցած կլինի։ Ինչ վերաբերում է այցելություններին, այո, ես ինքս էլ եմ այցելել, աշխատակազմն է մի քանի անգամ այցելություններ իրականացրել, միայն այցերով չի իհարկե, որ այս հարցերը հասցեավորվում են։ Այո, այո, իհարկե, այո։ Դեռևս ոչ, և դարձյալ կրկնում եմ, ազատությունից զրկման վայրեր այցերն անընդհատ են, իրականում պետք է անկեղծ լինեմ, նաև ազատությունից զրկված անձանց քանակն է բավականին մեծ, ես անընդհատ փորձում եմ նաև ինքս այցերին ներգրավվել, իհարկե մի հոգու համար բավականին բարդ է այդքան մեծ բանտային բնակչությանը անընդհատ այցերի միջոցով նաև, հա, խնդիրների հասցեավորում իրականացնել անձնապես, բայց փորձում եմ նաև անձնապես ներգրավված լինել։ Գառնիկ Դանիելյանը ասաց, որ նաև ՄԻՊ-ի հետ աշխատում են շատ լավ, հատկապես, բայց ամեն դեպքում Միքայել Սրբազանի հետ կապված դուք նոր իմացաք, թե ավելի վաղ ինքը ահազանգել է, մենք դա ճշտենք, որ դուք հիմա ասում եք պետք է ինչ-որ հստակություն, ավելի վաղ դուք գիտեք Սրբազանի վիճակի մասին, եթե ընդդիմադիր պատգամավորը ձեզ տեղեկացրել է։ Մենք ըստ էության պարոն Դանիելյանի հետ այս հարցով նախապես հաղորդակցություն չենք ունեցել, բայց ինքս էլ պիտի արձանագրեմ, որ պարոն Դանիելյանը բազմաթիվ հարցեր կա, որ ինքն էլ բարձրաձայնում է և նաև համատեղ ենք աշխատում այդ խնդիրների լուծման ուղղությամբ։ Ինքս էլ պիտի արձանագրեմ, որ շատ կարևոր է, որպեսզի Ազգային ժողովի պատգամավորներն էլ այս հարցերով ոչ թե պարզապես զբաղվեն բարձրաձայնելու միջոցով, այլ նաև կառուցողական լինեն։ Միանշանակ այս հարցերի հետ կապված շատ կառուցողական համագործակցություն ունենք ու նաև հատուկ շեշտադրեմ, մի շարք հարցեր նաև այդ համագործակցության միջոցով լուծումներ են ստացել։ Հիմա այստեղից որ դուրս գաք, ինչ եք անելու Միքայել Սրբազանի համար, որպեսզի անհապաղ արքեպիսկոպոսը բժշկական օգնություն ստանա։ Ես արդեն մեկ անգամ հարցին պատասխանեցի, հիմա էլ ասեմ, ճշտումներից հետո, որովհետև մենք շատ գործիքակազմեր ունենք, հա, այս հարցերին անդրադառնալու, պարտադիր նաև ձեզ կհաղորդակցենք։ Տիկին Մանասյան, դուք պատարագներին չեք մասնակցում, արդյոք դա վերաբերմունք է, ձեր դիրքորոշումը այս ամենի հետ կապված, Փաշինյանի հետ կապված, մասնակցած պատարագներին չեք մասնակցում և ամեն դեպքում նաև այն հանգամանքին անդրադառնանք, որ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները փակել, կողպեկել էին Յոթ Վերք եկեղեցու դուռը, թույլ չէին տալիս, հետո հոգևորականներին են մոտեցել, ավելի վաղ նրանց ասել, որ իրենք պատարագի ժամանակ կաթողիկոսի անունը զեղչեն։ Երեկ տեսանք, որ քաղաքացիներին ուժ կիրառելով դուրս էին հանում եկեղեցուց միայն նրա համար, որ կաթողիկոսի անունն են հնչեցրել պատարագի ժամանակ։ Դուք այստեղ խնդիր չեք տեսնում, մարդու իրավունքների խախտում չեք տեսնում։ Նախ նշեմ, որ ես ինքս առաքելական եկեղեցու հետևորդ եմ և պատարագների մասնակցում եմ պարբերաբար և ոչ միայն այժմ, և ոչ միայն այժմ, այլ դա եղել է այդպես թե իմ մանկության տարիներին, թե հետագայում, այդ թվում այժմ։ Ինչ վերաբերում է Նիկոլ Փաշինյանի հետ որ չեք մասնակցում։ Ես կարծում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանի առաքելությունը շատ ակնհայտ պետք է լինի յուրաքանչյուր անձի համար նախ։ Նաև նկատել եք, որ ես ինքս երբեք իմ կրոնական համոզմունքները շատ այսպես ակնհայտ ցույց չեմ տալիս, ինչու, որովհետև ցանկացած կրոնական կազմակերպության ներկայացուցիչ, ոչ միայն այն կրոնական կազմակերպության հետևորդները և ներկայացուցիչները, որ կազմակերպության հետևորդ եմ ես, մասնավորապես առաքելական եկեղեցու, այլ ցանկացած կրոնական կազմակերպության ներկայացուցիչ պետք է իմանա, որ կարող է պաշտպանություն ստանալ մեր հաստատության կողմից և երբեք չի ունենա կողմնակալ մոտեցում, հա, թե իմ, թե հաստատության կողմից։ Ես կարծում եմ, որ այդ առումով մենք կարողանում ենք աշխատել բոլոր կրոնական կազմակերպությունների հետ, նաև էթնիկ փոքրամասնությունների հետ, որոնք ևս ունեն այլ կրոնական համոզմունքներ, նաև աթեիստների հետ, այդ թվում իրենց իրավունքները պաշտպանելիս։ Հետևաբար ի ցույց երբևէ չեմ դնում կրոնական կազմակերպությունների առումով ունեմ իմ վստահությունը և այդ առումով նաև հրապարակային եմ խոսել, կրոնական կազմակերպությունները պետք է ինքնավար լինեն և ինքնավարությունը պետք է երաշխավորված լինի։ Կրոնական կազմակերպությունները նաև չեն կարող քաղաքական գործընթացներին ուղղակիորեն մասնակցել։ Ինչ վերաբերում է Գյումրիում տեղի ունեցած դեպքերին, հիմա պարզապես հատուկ շեշտադրեմ, որ մենք պաշտոնական պարզաբանում ենք պահանջելու, որից հետո միայն ես կարողանամ ձեր հարցերին պատասխանել։ Ես որպես տեղականատես մի հարց տամ ձեզ։ Հա, իհարկե, լսում եմ։ Մեկը գոռում է քաղաքացիներից, ասում է կաթողիկոսը Գարեգին երկրորդն է, նրան արագ եկեղեցու տարածքից հանում են։ Մյուսը գոռում է կտրիչը կաթողիկոս չէ, նրան մատով չեն կպնում։ Սա արդյոք արդեն իսկ խտրական չէ և սրան ՄԻՊ-ի արձագանքը ո՞ւր է։ Ես կարծում եմ, որ հասարակական կարգը իհարկե մշտապես պետք է պահպանված լինի, բայց նաև մենք չենք կարող ունենալ երկակի չափանիշներ տարբեր անձանց, կազմակերպությունների, դերակատարների նկատմամբ։ Ես հիմա դեպքերը չեմ ուզում միայն այդ դեպքերի վրա կենտրոնանալ, որովհետև եթե մի իրավիճակում, հա, գնահատման արդյունքում նորից եմ կրկնում, իրավիճակների գնահատումը իրականում մի քանի հարց է ենթադրում, բայց եթե նույնանման իրավիճակում մեկի նկատմամբ այլ գործիք է կիրառվում, մյուսի նկատմամբ մեկ այլ գործիք, բնականաբար կարող է խոսք գնալ երկակի ստանդարտների մասին և մենք պետք է դրանից միանշանակ խուսափենք։ Եվ կխոսեք ՊԿՑ-ի հետ, կխոսեք ոստիկանության։ Ես չեմ խոսելու, ես պաշտոնական գրագրություն եմ վարելու, որպեսզի ունենամ պաշտոնական պարզաբանումներ հարցերի հետ կապված և բնականաբար դրանից հետո հնարավորություն կունենանք շատ ավելի մանրամասն հարցի առնչությամբ խոսելու։ Որ ըստ էության Փաշինյանը խոստովանում է, որ աշխատում են քահանաների հետ ուժային կառույցների։ Սա ինչպես է գնահատում, այսինքն ամեն դեպքում մարդիկ են սովորական և ԱԱՑ-ն զբաղվում է, որ վեհափառի անունը, սա մարդու իրավունքների և թեկուզ անգամ խնդրանքի անվան տակ արդեն այդ ԱԱՑ և վախ բանը իրար հետ կա, տիկին Մանասյան։ Սկսեմ նրանից, որ միանշանակ Հայաստանի Հանրապետությունում թե անվտանգության ծառայությունների, թե իրավապահ մարմինների աշխատանքի հետ կապված, այդ թվում անհրաժեշտ է աշխատանքի մեթոդաբանություն, այո, փոփոխել, մշտապես խոսել եմ դրա մասին։ Ես տեղեկացված չեմ, հա, կոնկրետ դեպքերին, բացառապես հայտարարությունների մակարդակով կարող եմ կոնկրետ դեպքերի վերաբերյալ խոսել, բայց դարձյալ, եթե որևէ կոնկրետ իրավիճակում մարդու իրավունք է սահմանափակվում, որը չունի որևէ օբյեկտիվ հիմք և հիմնավորում, կարելի է խնդիրների վերաբերյալ խոսել իհարկե, բայց քանի որ նաև հարցադրումները բարձրացրեցիք, մենք նաև նախորդ շաբաթվանից, հա, սկսել էինք ընդհանուր վերլուծություն իրականացնել, հիմա էլ դարձյալ այդ տեղեկատվությունները ստանալու արդյունքում հնարավորություն կունենանք խոսել այս բոլոր հարցերի առնչությամբ։